Ես ուղղակի մի քիչ եկին եմ անում։ Դու 13 տարեկան ես, երբ 77 13 չեմ, 14 մեջ եմ։ Բա ինչքան քարեր կան։ Սա անում որ նենց բանով Բոռնուկա սար ենք ասում։ Հա։ Սրանի բարձր երկու-երեք հատ էլ սար ունենք։ Սի բցան մեզ են խաշը կունդնա, ընդյան գնում ես եղն խաղացնա, ընդյան գնում ես նա այն սարն ա, այն էլ ա մերը, այն ամենահեռու քարից դեսը մենք ընդ սարն, այն էլ մրզաքարն ա։ Հա։ Մերն ա, բայց դե նա շատ ա հեռու էլի, բանից կտրված։ Ճամփա էլ որ չունենք, դրա համար ընդի բրախեցին, բայց ընդի ավելի լավն ա, բայց որ ջուր կա, որ անտառ կա փետի հիմա, դրա համար ընդի չեն։ Ընդյան կիլոմետրով եմ կենում գալի, քանի բան եմ անցկենում, քանի տեղ եմ տինջանում, բան անում, չեմ նստի եմ հագնում, կես ջանս գնում ա, բայց դե ինչ անեմ, անում եմ, բրախում, գնում, գալիս եմ տենում, կա ոչ։ Սա ինձ մենակ չի թողի, ասի դու գնա դասի, ես գնամ, ասա չէ տատի, գլուխը ցավում ա, պտիտ ա գալի, բար ճամփում վեր ենք, Աստուծո չունի բան, ես բա, ես առանց քեզի ով ինձ պհի։ Ասի այ բալա թե բա ինչ անեմ, չեմ անում, չես ունենում։ Ասում եմ նվերի Աստուծո չազվերս մի բան ալի, կպեհես պապի օդեն, ասում ա տատի, ես իմ պապի օդեն թողու չեմ։ 14 տարեկան եմ, տատիկիս օգնում եմ, նապաստակ եմ պհում, գյուղում, շուն եմ պահում, կատու եմ պահում։ Մենակ ես եմ որ գալիս եմ ստի։ Եկա թե շատ լոբիկ, ասի գնամ գեղը, ստի մեշոկ չունեի։ Գնամ գեղը քաղեմ, էլ խելքս չհասավ, քաղեմ օդը մտնեմ։ Վիկենամ ու գնամ, գամ մեշոկին լցնեմ ու տանեմ։ Հա։ Գնացի մեշոկին վիկալա եկա, ես էլ երեք վարեխեն չեմ, որ ասեմ 74 տարեկան կնիկ եմ։ Մինչև ննդյան ստի եմ հասնում, բանա։ Այնա, եկա, դե հա, գոնե մի հատ չկար, որ տնամ լոբին կանանչած եկար մեր։ Հենց ան Աստուծ քաղելին տարել, գոնե ասում եմ մինը չէին թողել։ Որ ասեմ գոնե մինը թողել է, որ ասեմ, էս մինը կոկ եմ տանեմ իմ երեխին ճաշեցեմ։ Ջան, հեղնար, հեղնար նե։ Բարով եք եկել, բարով եք եկել։ Շատ սիրուն տեղ, շատ էլ չարչարանքը շատ։ Սարում ինչ կանեն, կովերը կթել ենք, պանիրն արել ենք։ Հաց կերել ենք, անտառ գնացել ենք։ Մնացել ա գնանք միասին սուրճ ըմպենք։ Ալուրը բերում ենք, փուռը կա, իհարկե մեր բնությունը սիրուն ա, ես բան չունեմ ասել։ Իսկ հաճախ եք հյուրեր ընդունում։ Մյուսապար կա վերցնում են, հանգիստ ճանապարհ են գնում։ Իսկ ձեր հետ խոսում են, շփվում են։ Հա դե, հելո, մելո։ Մյուսապար կա վերցնում են, հանգիստ ճանապարհ են գնում։ Իսկ ձեր հետ խոսում են, շփվում են։ Հա դե, հելո, մելո, ոնց եք։ Ուզում եք գնանք։ Գույրան ջան, այ, այ։ Գնանք Գույրան ջան, այ։ Այ։ Գնա, Գույրան ջան։ Այ, Գույրան ջան, այ։ Սա կյանքը դժվար է, լավ անձրևը գալիս է, քաղաքում մարդիկ Թինգտված տելևիզոր նայում։ Բա դուք։ Ինքս այս անձրևի տակ։ Իմ կողմը ծախա շատ նայ, այն դիմաց երևում է։ Դեղ աղբատ նայ երևում է այն կողմը։ Հա Բուրյան, հա, դարի։ Հնացին, դարի։ Բուրյան, հա։ Բուրյան, հա։ Նա Բուրյան ջան, գնա։ Ինչ է ձիու անունը։ Բուրյան, Բուրյան։ Ձեր ընկերն է։ Հա։ Ինչ գործ եք անում ձիու հետ։ Ձիու հետ փետ ենք բերում, ջուր ենք բերում, խոտ ենք բերում։ Ինչ ասես անում ենք էլի։ 25 տարի է անդադ իրա վրա գալիս ենք, ոնց կանենք առանց սար։ Այդ անասունը որտի կպահենք, որ սար չգանք։ Չանգը գալիս է, կորածի ենք ման գալի, դա դժվար է։ Ջուրը ներքևն են կողմն է, հեռու եմ խելի։ Մի 300-400 մետր կլի։ 60 տարեկան եմ մի, 61-ս կթմավի։ Շինարարությունը բանում եմ աշխատել, խոպան մոպան եմ գնացել, Ռուսաստաններ, բան, տենց էլի։ Մի էլ էդ ա մի 20-25 տարի սարի ճամփեն եմ բռնել։ Դժգոհ էլ չեմ, հա։ Ուրիշ ինչ տենք անի։ Բան, օրինակ, պատահել ա, խոզի մոտ եմ ելել, հեռու եմ ելել էլի խոզից, ելը բռնել ա։ Օրինակ, վազել եմ, հայհոյ եմ արել, փախել ա։ Դա տենց պատահել ա, ասե, խոզի մոտ եմ ելն եկել, ասե, առաջ ես կային է։ Ասեն, իմ ձենին ինքը էլի բանա փախել ա գնացել տենց։ Արջ էլ կա, հա։ Տեսել եք դուք արջ։ Չէ, արջի մենակ իզն եմ տեղ, իրա ոտնի տեղն եմ տեղ։ Դե որ սար ենք գալի, մտածում ենք, որ անասունները լավ պահենք, գյուլին չտանք, սլամատ պահենք, որ արդյունքը ստանանք, էլի։ Այս տարի, ասեմ, 9 հատ, այն որ տյանք են գոջեք, նրանից 9 հատ տարել ա, այն հեռու սարում ա։ Պատահել ա, մոզ էլ ա տարել, մոզ էլ ա կերել, կիսակեր գնացել ենք, գնել ենք, տենց։ Դե սարը մեր պապերն են գզեց սարը, տենց էլ ելել ա։ Ինչ կարաս փոխես։ Մի 20 սար որ էր գալի իմ մոտ։ Մի քանի հոգ ենք, 5, 4, 5։ 4-5 սար որ ենք գալի։ Էս փուռ ենք սարքել, այ, էս եմ սարքել փուռը, փետը լցել ենք չորանա։ Հացը թխել ենք, կրակը վառած էլ է, մի փետը լցել ենք ու չորանա, հաջորդ թխելու վախտը չոր էլի։ Էդ էդ։ Թոռնիկները որ գալիս են, ինչ են ամենաշատը ուզում ուտեն։ Ռաժան։ Շատ սիրում են։ Ես էլ եմ ուղարկում։ Երևի կգան մի շաբաթից, աշնանային արձակուրդ ա երեխեքը։ Որ մինչև խոր ծերություն մնալ տենք էլի։ Ինչքան ուզում ես պատի աշխատել տենք, տանիքներս պահեն։ Եթե աշխատել, մենք էլ կաշխատենք ու լավ էլ կապրենք։ 100%։ Էդ էլ ուր ա, Ալիևը թող մոր խաղաղություն լինի։ Շարունակվում է Հրաչյա Պապինյանի հեղինակած Ալավերդի գրքի վաճառքը՝ 1000 էջ և 1600 եզակի լուսանկար։ Ալավերդու տարածքը և նրա շրջակայքում ապրած մարդիկ 5000 տարի առաջ, ուրարտական շրջան, նրանց հավատալիքները, Լոռու Բագրատունի, Կյուրիկյան թագավորների, մոնղոլների, սելջուկների, վրացիների, թուրքերի ու պարսիկների արշավանքների շրջան, քարայրգրադների, լոռվա քաջերի և լեզգիների արշավանքների 150-ամյա դրամատիկ պատմությունները, Լոռու ազնվական տների միջնադարում ծավալված դրամատիկական պատմությունների, պղնձի 250 տարվա պատմության մասին, Լոռու բոլշևիկյան ապստամբությունների, չեզոք գոտու, Թիֆլիս-Սանահին երկաթուղու շինարարության մանրամասները, Ալավերդու թաղամասերի, հիմնարկ ձեռնարկությունների, կրթական ու մշակութային հաստատությունների հիմնադրումը, գործունեությունը, նշանավոր շենքերի կառուցման և նշանավոր մարդկանց պատմությունները։ Օգտված է ավելի քան 200 գիտական աշխատություններից ու հոդվածներից, թերթերից, գիտական ամսագրերից։ Գիրքը Գրքն ունի նաև Ալավերդու և տարածաշրջանի հիշարժան տարեթվերի հավելված օգտագործված գրականության ցանկը։ Գիրքը կարելի է ձեռք բերել Ալավերդու Կատա սուպերմարկետի գրախանութից, Սայաթ Նովա փողոցում գտնվող գրախանութից, Վալեքս Գարդեն հյուրանոցի նախասրահի ընդունարանից։ Երևանում այն կարելի է ձեռք բերել Բուկինիս ցանցի Մաշտոցի պողոտայի և Դալմա Գարդեն առևտրի կենտրոնի գրախանութներից։ Երևանի Խանջյան փողոցից ձեռք բերելու համար զանգահարել 091 61 29 30 կամ 055 18 47 87 հեռախոսահամարներով։